Բարև ձեզ, ձեզ հետ է կարգում էդին, այսօր ես ձեզ ցույց կտամ 6 հետաքրքիր լայֆխակ, դե ինչ սկսեցինք։ Եթե զլացել ես եւ դասերը չես արել, ապա այս լայֆխակը քեզ համար է։ Ուղղակի պետք է վերցնել մոմ, այն դասը, որը որ չես սովոր այդ հատվածում քսել մոմ։ Եվ երբ դասատուն ուզենա քեզ երկուս դնել, ապա ոչ մի ձև չի կարողանա, որովհետև մոմը պաշտպանում է թուղթը։ Դե ինչ, անցնենք երկրորդ լայֆխակին։ Եթե գրքերը դասավորված են այսպես, ապա այս լայֆխակը քեզ համար է։ Ուղղակի վերցնում ենք մի փոքր թուղթ եւ այդ փոքր թղթի վրա գրում ենք տվյալ գրքի անվանումը։ Հետո վերցնում ենք սկոչը եւ գրքի ծայրին փակցնում այն։ Դե ինչ, անցնենք երրորդ լայֆխակին։ Երևի բոլորիս գրպաններում են խճճվում են ականջակալները կամ լարերը։ Եթե քո գրպանում խճճվում են այն, ապա այս լայֆխակը քեզ համար է։ Դե ինչ, հետևիր եւ կհասկանաս ինչը նկատի ունեմ։ Ահա եւ վերջ, ստացանք շատ հարմարավետ բան։ Դե ինչ, անցնենք հաջորդ լայֆխակին։ Եթե ձեր կոշիկների ցոտ է գալիս, ապա այդ խնդիրը կարող եք լուծել այսպես. սովորական մանդարինի կլեպները կարող եք դնել կոշիկի մեջ եւ 20-ից 30 րոպեում այն կանցնի։ Եթե չես կարողանում անել դասերդ, ապա Google-ով կարող ես poets գտալ das.am եւ արտագրել դասերդ։ Դե ինչ, անցնենք մյուս լայֆխակին։ Եթե անձրևի ժամանակ ձեր կոշիկները թրջվում են, ապա վերցրեք մոմը եւ քսեք կոշիկի վրա։ Այնուհետեւ վերցրեք ֆենը եւ այնքան պահեք այդ մոմի վրա, մինչեւ այն հալի։ Դե ինչ, հիմա փորձարկենք եւ տեսնենք արդյոք այդ մեթոդը աշխատում է թե ոչ։ Երևի բոլորս տեսնում ենք, որ այն 100%-անոց աշխատում է։ Տեսում բոլորին, ձեզ հետ է կարգում են։ Եթե ձեզ դուր եկավ այս լայֆխակները, դնում ենք լայք, միանում ենք էջին, իսկ եթե դուր չեկավ, դնում ենք դիզլայք։ Տեսյուն բոլորին, ձեզ հետ է կարգում են։